Բարև ձեզ, իմ հետևորդներ, ես Էլմիրան եմ, այսօր որոշել եմ պատրաստել լավաշով ռուլետներ։ Մեզ հարկավոր է կարտոֆիլով պյուրե, ես արդեն պատրաստել եմ, եփել եմ և կարագով արդեն տրորել եմ, աղը ըստ ճաշակի, կավելացնեմ նաև սև աղացած պղպեղ, մի քիչ համի համար, քանը բավական է, կավելացնեմ նախորոք կուբիկ մեր պերշիկները տապակել եմ, կավելացնենք մեր պյուրեին, լավ կխառնենք և տեսքի համար կարող ենք ավելացնել մաներ կտրատված սամիտ կամ համեն։ Մեզ հարկավոր է նաև հալվող պանիր, ես նախորոք քերիչով անցկացրել եմ, որպեսի շատ ժամանակ չտրամադրեմ ցուցադրելու, ահա այսքանը։ Լավաշները այս չափի կտրատել եմ, հիմա սկզբից կդնենք մեր կարտոֆիլը այսպես և փոքրիկ բուտերներ կպատրաստենք և այսպես պաներով, շատ ամուր այսպես կպատատենք, նույնիսկ կարելի այսպես կողքերից լավ ամուր պատատել, որպեսի պանիրը դուրս չգա, ինչպես պատատում ենք տոլման, այսպես և մարմանդ կրակի վրա արդեն մի քիչ ձեպով տապակի մեջ մենք կտապակենք մեր լավաշով ռուլետիկները, այսքանը կտապակեմ և կցուցադրեմ ձեզ։ Իմ լավաշով ռուլետները արդեն տապակվել են, անպայման կհանեք անձեռոցիկի վրա, սկզբից կդնեք, այնուհետև մատուցվող ամանի մեջ, ինքը շատ հարմար է առավոտյան որպես նախաճաշ, արագ պատրաստվող և ինձ թվում է ոչ մի ավելնորդ բան չկա, նրբերշիկ և կարտոֆիլ է, առավոտյան ծանր չի ուտելու համար որպես նախաճաշ, շատ չկարմրացնեք, հենց ոսկե գույն դառնա, այսպես իմ ռուլետները ունեն այս տեսքը, մենք կարող ենք ձևավորել նաև, ասենք կանաչիով, ով ոնց ցանկանում է, որպեսի մի քիչ ավելի գեղեցիկ լինի տեսքը, այսպես պանիրն էլ հալչում եմ մեջը և շատ համեղ է ստացվում, անպայման պատրաստեք, ձեզ դուր կգա, հույսով եմ։ Իմ կանալի անունը Էլմիրա Food Court է, բաժանորդագրվեք և սպասեք նոր բաղադրատոմսերի, ցտեսություն։